Հունիսի 12-ից 28-ը Բաքվում կայանալիք Եվրոպական առաջին խաղերում Հայաստանը 25 մարզիկ է ներկայացնելու։ Մենք ներկայացուցիչ ենք ունենալու ազատ և հունահռոմյական ոչի ըմբշամարտում, ձյուդոյում, սամբոյում, բրնցքամարտում, թեքվանդոյում և հրաձգությունում։ Թեքվանդո մարզաձև Արման Երեմյան, Վարկանիշը նայ ամենակ ձեռքբերել, հրաձգություն Հրաչիկ Բաբայան և Նորայր Արաքելյան, սամբոն Տիգրան Կիրակոսյան, Աշոտ Դանիելյան, Սոսե Բալասանյան, ձյուդոն Հովանես Դավթյան, Դավիթ Նիկողոսյան, Ժաննա Ստանկևիչ, բրնցքամարտ Ալեքսանյան Արտյոմ, Նարեկ Աբգարյան, Արամ Ավաքյան, Սամվել Բարսեղյան, Հովանես Բաչկով և Նիկոլ Հարությունը, ազատ ըմբշամարտ Գարիկ Բարսեղյան, Դեյվիդ Սաֆարյան, Մուսա Մուրտազալիև, Լևան Բերինիձե, Գրիգոր Գրիգորյան, Վալոդյա Ֆրանգուլյան և հունահռոմյական ըմբշամարտ Ռոման Ամոյան, Կարապետ Չայլյան, Մաքսիմ Մանուկյան և Միրյան Հարությունյան։ Սա 25 մարզիկ մարզուիններն են, որոնք կմասնակցեն Բաքվի խաղերին։ Իհարկե գնում ենք լավ հաջող մասնակցելու համար և յուրաքանչյուր մեդալը մեր համար հաղթանակի մեդալ է։ Այս ամեն մի գնացող արդեն հերոս մարդ է, որ որոշումը կայացրել գնա։ Մեր ուժեղագույն մարզիկներից Բաքվի խաղերին չեն մասնակցելու միայն հունահռոմյական ոչի ըմբշամարտի աշխարհի չեմպիոններ Արսեն Ջուլֆալակյանն ու Արթուր Ալեքսանյանը։ Նրանք նախապատրաստվում են սեպտեմբերին Լաս Վեգասում կայանալիք աշխարհի առաջնությանը։ Լրագրողների հետ հանդիպման ժամանակ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի գլխավոր քարտուղար և աշխատակազմի ղեկավար Հրաչ Արոստոմյանը տեղեկացրեց, որ ադրբեջանական կողմն անվտանգության բոլոր երաշխիքները տվել է և այս պահին ոչ մի խնդիր չկա։ Անվտանգության երաշխիքները ստացել են 3 կազմակերպության կողմից, այսինքն 2 կազմակերպության և 1 երկրի կողմից։ Դա առաջինը ՄՕԿ-ի կողմից, երկրորդը ԵՎՈԿ-ի կողմից, ՄՕԿ-ը դա միջազգային օլիմպիական կոմիտեն է, ԵՎՈԿ-ը դա Եվրոպայի օլիմպիական կոմիտեն է և Ադրբեջանի իշխանության կողմից ամենաբարձր մակարդակով։ Բոլոր երաշխիքները ստացել են և առանց դրան ստանալու, հավատացեք, ոչ ՀՀՀ-ի որոշումը կլիներ, ոչ էլ այսօր եստեղ ներկակելն է և այս ֆորմատով ձեր հետ կխոսեմ։ Բաքու մեկնող մեր թիմերի նախապատրաստական ամբողջ ծախսը հոգացել է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը։ Հայրենական սպորտի ղեկավարը հրաժարվել է անգամ ադրբեջանական կողմի աջակցությունից։ Առաջի այդ խաղերի կազմակերպչական կոմիտեն բոլոր ֆինանսական ծախսերը բոլոր երկրների վերցրել էր իր վրա։ Սակայն ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ պարոն Ծառուկյանը կտրականապես հրաժարվեց Բաքվի աջակցությունից, բնական է, և բոլոր ֆինանսական ծախսերը, որոնք առաջացան այս ընթացքում և բավական մեծ գումարներ, բոլորը տրամադրվեց ՀՀՀ նախագահի կողմից։ Հրաչ Արոստոմյանը լրագրողներին կրկին հորդորեց չքաղաքականացնել սպորտը և Բաքվի խաղերին մասնակցելը չդարձնել քաղաքական հոտվածների և շահարկումների թեմա։ Ոչ մեկին է հաճելի չի Բաքվի գնալ, եկեք միանգամից սա ֆիքսենք։ Ես տենց հայ չեմ ճանաչում, ով որ մանկուց երազել է Բաքու գնա։ Ես երևի 1000-րդ անգամ պետք է կրկնվեմ, որ այս խաղերը Բաքվի սեփականությունը չեն։ Սա Եվրոպական օլիմպիական կոմիտեի մրցաշարն է։ Նույն հաջողությամբ Լոնդոնի օլիմպիական խաղերին է Լոնդոնի սեփականությունը չէր, Ռիո դե Ժանեյրոյին է, Ռիոյին է չի, և մեկուսանալ սպորտային ամենակարևորագույն միջոցառումներից մեկից մեր մարզաշխարհը որոշեց դրան չգնալ։ ՀՀՀ-ի որոշումը մարզական է։ Եվ ինչպես օրեր առաջ Եվրոպայի օլիմպիական կոմիտեի նախագահ Պատրիկ Հիկեն հայտարարեց, որ սպորտը հաղթեց քաղաքականությունը, և սպորտի միջոցով կարող են լուծվել քաղաքականությունով չլուծվող բոլոր հարցերը։ Հայաստանի պատվիրակության առաջին խումբը Բաքու է մեկնելու հունիսի 10-ին։ Պատվիրակության ղեկավարը Հրաչ Արոստոմյանն է, հենց նա էլ հունիսի 12-ին կայանալիք Եվրոպական առաջին խաղերի բացման հանդիսավոր արարողության ընթացքում Հայաստանի Հանրապետության դրոշակակիրն է լինելու։ Բաքվից ոսկե մեդալով հայրենիք վերադարձած հայաստանցի մարզիկները ՀՀՀ նախագահ Գագիկ Ծառուկյանի կողմից կստանան $50,000, արծաթե մեդալակիրները $30,000, իսկ բրոնզե մեդալակիրները $20,000 պարգևավճար։ Կարո Պողոսյան, Արշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։